Մոր աղոթքը մռնչացող առյուծից էլ զորավոր մի բան է։ Մոր աղոթքը այն հզոր, այն զորավոր կրակն է, որը շրջապատում է իր զավակին և չարը բնավ տեղ չի գտնում մոտենալու այդ զավակին։ Մոր աղոթքը աստվածահաճոյ ամենակարևոր բաներից մեկն է։ Տեր, օրհնիր, խնդրում եմ այս առավոտ, որ հայ ազգիս մեջ շատանան աղոթող մայրերը։ Մայրը առաջինը աղոթում է իր զավակի համար, հետո աղոթում է ինքն իր համար։ Մոր աղոթքը այն ուժն ու այն զորությունն է, որը որ հարթում է իր զավակի բոլոր ճանապարհները և իր զավակի, զավակների բոլոր ճանապարհները։ Աղոթող մայրը թող երկար ապրի, որպեսզի երկար տարիներ աղոթի իր զավակի համար, իր զավակի զավակների համար։ Աղոթող մայրը երբեք չի զլանում իր ծնկների ցավից, միևնույնն է, նա նորից ծնկի է գալիս, որ խնդրի Արարչին, և Տերը միշտ ապահով պահի իր զավակին և իր զավակի զավակներին։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Աստված իմ, որ ողորմությունդ իջավ իմ անձի վրա, որպես մայր, և դու իմ կյանքը փոխեցիր, անհանգստացող մայրը դարձավ աղոթող մայր։ Եվ հիմա, երբ որ ես իմ մեջ անհանգստություն եմ զգում, այդ անհանգստությունը վեր է ածվում աղոթքի, և այդ աղոթքը պահում է իմ զավակներին և նրանց զավակներին։ Ամեն, ամեն, ամեն։